Քարտեզների հարցում լուրջ վերապահություններ ունեն հայ գիտնականները եւ մասնագետները։ Այս ոլորտում երկար տարիներ պատասխանատու պաշտոններ է զբաղեցրել Հենրիկ Քոչինյանը, որ եղել է նաեւ տրանսպորտի նախարար եւ բնականաբար ճանապարհների հարցում նախկին նախարարը հետաքրքիր դիտարկումներ ունի։ Իմ հյուրը Վանաձորից տրանսպորտի նախկին նախարար Հենրիկ Քոչինյանն է։ Պարոն Քոչինյան, նախ դելիմիտացիա եւ դեմարկացիայի մասին կողմերը կարծես թե պատրաստում են սկսել աշխատանքը, ստեղծել եւս մի խումբ հանձնաժողով, ինչ հետևանքներ դա կարող է ունենալ մեր երկրի համար։ Այստեղ մենք նաեւ ճանապարհներ ենք կորցնելու նոր հաղորդակցության հնարավորություններին զուգահեռ։ Ինչ ենք շահելու, ինչ ենք կորցնելու, պարոն Քոչինյան։ Ճիշտն ասած, քանի դեռ փաստաթուղթ չկա, դժվար է ասել ինչ ենք կորցնում, ինչ ենք շահում։ Բոլոր դեպքերում կարելի է ենթադրել, որ սահմանների ճշտման, սահմանագծման խնդիրները այնքան էլ հեշտ հաշտուխաղաղ չեն անցնելու, այդտեղ լուրջ աշխատելու խնդիր կա եւ կարծում եմ, որ հայկական կողմը ամեն ինչ պետք է անի, որ այդ գործընթացը առավելագույն չափով հայանպաստ շարունակություն ունենա։ Ցանկացած ճանապարհի կորուստը, եթե այդպեսին լինի, ու եղածներին կգումարվի, կարծում եմ, արդեն իսկ կորուստներ կան, մեզ արտաքին աշխարհի հետ եւ մեր ներքին հաղորդակցություններում լուրջ խոչընդոտներ կստեղծի։ Հայանպաստ, գիտեք ինչ, եթե ապաշրջափակում է լինում, ասենք մենք կարողանում ենք ազատ ելքումուտք ունենալ դեպի հարևան երկրները, դա նպաստավոր է ընդհանրապես, քանի որ սակագների փոփոխություն կարող է լինել, դիցուք ասենք դեպի Եվրոպա գնացող մեր բեռների գները կտրուկ կիջնեն, եթե ասենք մենք ավելի կարճ ճանապարհով գնանք, կամ ասենք Եվրոպայից ստացող բեռների մեջ տրանսպորտային բաղադրի չգնային առումով ավելի փոքր կստացվի, բայց ապաշրջափակում դա չի նշանակում միակողմանի գործողություն, դա պարտադիր երկկողմանի պետք է լինի, այսինքն Ադրբեջանն եւ Թուրքիան մեզ պետք է ընդառաջ քայլեր կատարեն պարտադիր։ Այս պահին, եթե նայում եք, ոչ թե մենք ենք իրենց շրջափակել, այլ շուրջ արդեն 30 տարի մենք ենք շրջափակման մեջ։ Առաջկա տարիներին ես խիստ կասկածում եմ, որ Հայաստանից որևիցե ավտոմոբիլային փոխադրող կփորձի Ադրբեջանի տարածքով անցնել, դիցուք նույնիսկ այն դեպքերում, երբ որ ասենք լարսը փակ է շապատներով, գիտենք որ փակվում է ձնի պատճառով, մեկ այլ պատճառով եւ այլ, ավտոմոբիլային փոխադրող, հայ ավտոմոբիլային փոխադրողները դժվար թե այդտեղով անցնեն։ Իսկ ինչ վերաբերում է այլ ազգի, ասենք ռուս, պարսիկ եւ այլ, նրանք կարող են օգտվել այդ ճանապարհներից, կգերադասեն էլի հին երթուղիներով աշխատել, բայց եթե փակ լինի լարսը, ասենք ռուս փոխադրողը կարող է եւ Դաղստանից Ադրբեջանի տարածք անցնել, հետո Վրաստան, հետո Հայաստան։ Ապաշրջափակում ասելով, մենք առաջին հերթին կուզենայի, որ ուշադրությունը կենտրոնացնենք երկաթուղու հետ կապված խնդիրներով եւ երկաթուղու բեռնափոխադրումների վրա, մարդատար փոխադրումներ ես բացառում եմ, որ երբևիցե, ասենք Հայաստանից մարդատար գնաց Ադրբեջանի տարածքով, ասենք Մոսկվա կգնա, ես բացառում եմ, ես գոնե բոլոր դեպքերում չեմ տեսնի։ Պարոն Քոչինյան, ես հիշում եմ ձեզ Քիվեստում նախագահ Քոչայանին ուղեկցում էիք բանակցություններում, թեև դուք հերքում էիք ձեր առնչությունը բանակցություններին, բայց ակնհայտ էր, որ տրանսպորտի նախարարի ներկայությունը ավելի քան ցանկալի էր բանակցություններում ու քննարկվում էր հաղորդակցության ճանապարհների հնարավոր փոխանակումը։ Այն ժամանակ Հայաստանը առաջարկել էր Ադրբեջանի ճանապարհ դեպի Նախիջևան, Մեղրիը, ընդ որում կար գաղափար սուվերեն անցում տալ Ադրբեջանին։ Կարող եք ասել, դա հենց այն չէ, ինչ հիմա փաստորեն Ադրբեջանն է ուզում։ Չէ, Ադրբեջանը այդպեսի բան չի ուզում, Ադրբեջանը ավելի շատ գոնե իրենց հայտարարությունները, որ լսում եմ տարբեր բաներից, կամ Էրդողանի կողմից, կամ Ալիևի կողմից, իդեպ ես կուզենայի ասել, որ
եթե մենք ասում ենք Ադրբեջան, միանշանակ պետք է հասկանանք նաև Թուրքիա, եթե Թուրքիան ասում նաև Ադրբեջան, երկուսի շահերն են այստեղ, նրանք միջանցքի գաղափարով են կարծես թե, թեպետ մեր վարչապետն ասում է, որ միջանցք հասկացողությունը չի շոշափվում, շատ ավելի լավ, եթե չի շոշափվում, իսկ եթե հանկարծ միջանցքի գաղափար է, դա բոլորովին այլ բան է նշանակում, դա նշանակում է, որ մենք Հայաստանի տարածքով պետք է ինչ-որ նրանց ինչ X մակերեսով տարածք հատկացնենք, որտեղով նրանք իրենց կամքով, իրենց ցանկություններով, իրենց ուզած ժամանակ ելումուտ ունենան առանց որևիցե մաքսային եւ այլ սահմանային ձևակերպումների։ Իսկ եթե խոսքը գնում է տարածքի ճանապարհների մասին, ապա կարծում եմ, որ ինչպես Հայաստանը, այնպես էլ ցանկացած երկիր միշտ պատրաստ է, որ իր տարածքով տարածքի փոխադրումներ լինեն, քանի որ նման փոխադրումները նպաստում են, որ նաև քո սեփական երկրի տնտեսությունը, ինֆրաստրուկտուրաները եւ այլը զարգանան։ Այս տեսակետից դա ձեռնտու է, բայց միջանց երբեք ոչ։ Եվ Քիվեստի խոսակցությունը, Քիվեստում բանակցությունները եւ այլը գնում էր տարածքի փոխադրումների մասին, միջանցքի մասին խոսակցություն չի եղել։ Շնորհակալություն, պարոն Քոչինյան։